Մեր բոլոր նոր թողարկումները դիտեք kisabatslusamutner.com կայքում։Ինչ որ կռի վայեղ է, ինձի ծեծել են։ Խնդրում եմ հլա եկեք տեսնենք ովքեր են։ Մի ամիս հետո ինքը վրես գերում է, ես եմ ծփելու։ Բռնում են, երեք օր պահում են, ուղարկում են բերդ։ Տեսել եմ, բռնել եմ, նա չափալաղ եմ տվել։ 4 տարի 6 ամիս չեն դատում, դժվողն էլ անստում։ 3 տարի կես։ Ասել են, որ իրան տեղափոխեք հիվանդանոց, ոտը քրքրվում է։ Ոտը կտրեցին կեսից։ Կտոր մասնահատելով, ինչև ո՞նց, ուր, երբ։ Ուզում եմ, որ տանեն նորից գցեն քրեակատարողական հիմնարկ, այնտեղ այն միս ոտն էլ կտրեն։ Չստացված իրականություն դիտեք այսօր երեկոյան կիսաբաց լուսամուտներից ներս։